2006 թվականին ստեղծվել է խոսող գրքեր նախագիծը, որի նպատակը տեսողական խնդիրներ ունեցողներին հաղորդակից դարձնել հայ և արտասահմանյան գրականությանը։ Նախագիծը սկզբունքորեն իմն է, բայց առանց որոշակի մարդկանց անշահախնդիր և անվարձահատույց մասնակցության հնարավոր չէ իրականացնել այս նախագիծը։ Ամենաառաջի նպատակը լավ գրականություն, քիչ ծանոթ գրականություն և թարգմանական գրականություն մատուցելն է տեսողական խնդիր ունեցողների համար։ Ձայնասկավառակները վաճառքի ենթակա չեն, տեղադրված են համացանցում արդեն։ Այսինքն կարելի ներբեռնել։ Կարող են նաև լսել։ Եվ դա թվով ուրախությամբ եմ ուզում նշել, որ թվով 6-րդ ձայնասկավառակն է։ Մի փոքր այլ է այս անգամվա ֆորմատը, որովհետև ներկայացրել ենք ոչ միայն թարգմանական Գաբրիել Գարսիա Մարկեսը նորովի, այլ նաև հայ ժամանակակից գրականություն Վահան Վարդանյան։ Պետք է շնորհակալություն հայտնեմ բոլոր դերասաններին, ովքեր նախագծին մասնակցել են անվարձահատույց։ Մասնակցել են Ժիրայր Դադասյանը, որը խոսող գրքերի մշտական բնակիչն է, Արման Նավասարդյանը և Դավիթ Հակոբյանը։ Այդ տեսակ մի ծրագրի մասնակցել եմ Մամո Սախյան, Թումանյան և այլն և այլն, բայց սա առանձնանում է, որովհետև սա զուտ բարեգործական աշխատանք է, և այստեղ երբ որ մեկին առիթ ունես նվեր անելու, արդեն հաճելի է, իսկ նյութը, որ ինձ առաջարկվեց կարդալ, նյութին ես շատ ծանոթ էի, դա Հրանտ Մաթևոսյանի ծառերը վիպակն է, որ առիթ եմ ունեցել նաև Սունդուկյան թատրոնում բեմադրելու, և ընդեղ խաղում էր դերասանուհին Գրետա Մեջլումյանը, այստեղ մեկնաբանությունը մի քիչ այլ է, այստեղ ես ավելի շատ, ինչպես ասեմ, ռեժիսորի մեկնաբանությամբ եմ կարդացել, քան ոչ միայն դերասանի մեկնաբանությամբ։ Չգիտեմ, որքանով է հաջողվել, դա արդեն թող լսողները ասեմ, բայց մեծ հաճույքով եմ մասնակցել, նորաբնակ եմ փաստորեն խոսող գրքեր ծրագրում, եթե առիթ լինի, կխնդրեմ անպայման ինձ նորից մասնակից դարձնել։ Սիրով, գրքերը երաժշտական և համապատասխան ձայնային էֆեկտներով է հագեցված, որը կատարել է տեսողական խնդիր ունեցող Վահան Նահապետյանը։ Շատ ուրախ կլինեմ, որ YouTube-ում դուք կարողանաք լսել, որպեսզի կարողանաք նաև գնահատել այն աշխատանքը, որը արված է։